Հիմնական զեկուցող ազգային ժողովի պատգամավոր Սիսակ Գաբրելյան։ Շնորհակալ եմ հարգարժան նախագահող, հարգելի գործընկերներ, ձեր թույլ տվությամբ մի փոքր խոսենք կրթությունից, հատկապես կրթության համակարգի ամենամեծ ու ընդգրկուն ոլորտից, խոսքը ոչ ֆորմալ եւ ինֆորմալ ճանապարհով անձի ձեռքբերված գիտելիքները, կարողությունները ճանաչելուն եւ այդ գործընթացը կազմակերպելուն է վերաբերվում, փոփոխությունը կրթության մասին օրենքում է, ձեր թույլ տվությամբ հոդված անցնելու փոխարեն հիմնական, այսպես ասած, նպատակները մատնանշեմ, եթե հարցերի ժամանակ կլինեն ավելի կոնկրետ, փորձեմ այդպես անդրադառնալ։ Ըստ էության, այս համակարգը տարիներ առաջ է ներդրվել, դե յուրը ներդրվել է, բայց ինչ-ինչ պատճառներով ինքը կանգ առել, մի մասը կարծում եմ, որ սահմանադրության փոփոխության, մի մասը ֆինանսավորման եւ այլն, չանադառնամ դրանց, բայց ստացվել է այնպես, որ օրինակ այս պահի դրությամբ առայժմ Հայաստանի Հանրապետությունում օրենսդրական մակարդակում փաստացի չի կարգավորվում եւ նաեւ այդ կարգավորման բացակայությունը անձին չի պաշտպանում, ոչ միայն անձին, պետությանը գործատուին, հիմա կմանրամասնեմ ինչ հասա նշանակում, այս փոփոխությամբ մենք նախ եւ առաջ փորձում ենք մարդու կյանքի ընթացքում ձեռք բերված ցանկացած գիտելիք կամ կարողություն պետության կողմից ճանաչել։ Սա երկրորդ հատվածն է, բայց առաջին հատվածից լավ սկսեմ։ Այս նախագծով փորձարարվում կարգավորել լրացուցիչ կրթական ծրագրերի իրականացման կարգը, եթե ավելի ցած պարզ փորձեմ ասել, այսօր էլ օրինակ, չգիտեմ, մեր օգնականները կամ պետ ծառայողները կամ ցանկացած այլ ոլորտի աշխատակիցներ երբեմն անցնում են վերապատրաստումներ, դասընթացներ, բայց դրանք որևէ տեղ փաստացի, այսպես իրավական փաստաթղթով չի արձանագրվում, կամ որոշ ոլորտներ կան իհարկե արձանագրումը, բայց մեծ հաշվով չկա կարգավորում, թե օրինակ որ կազմակերպությունները կարող են անցկացնել վերապատրաստման դասընթացներ, ինչ ծրագրով, ով աշխարհորդ ծրագիրը եւ նաեւ բացակայումը, թե հատկապես այդ ծրագրերի նկատմամբ ովքեր են մոնիթորինգ կամ վերահսկողություն իրականացնելու եւ նաեւ բացակայումը բնականաբար միասնական վկայականի տրամադրումը, այսինքն այս նախագծով մենք փորձ ենք անում կարգավորել, ես հուսով եմ կստացվի, կլինի ազգային ռեստր, որը կվարի այս ամբողջ գործընթացը եւ մենք արդեն որպես պետություն և գործատուն էլ մի կողմից, ինքը հստակ պետք է իմանա, թե իր աշխատողը կամ պետությունը տվյալ դեպքում իր աշխատակիցը հատկապես ինչ ծրագրով է անցկացնում իր վերապատրաստումը, շատ կարևոր նախապայմանա, որ պետք է լինի կարիքի գնահատում, այսինքն այնպես չլինի, որ անցնեն այդ դասընթացները լրացուցիչ կրթական ծրագրերի զուտ էսպես հապտ իջկա դնելու համար, այլ հստակ լինի կարիքի գնահատում, ինչի կարիք ունի աշխատակիցը եւ որ կազմակերպության երաշխավորված ծրագրով անցնում եւ հետագայում նաեւ ստանում համապատասխան նմուշի փաստաթուղթ։ Եվ երկրորդ մեծ բաժինը, ինչպես արդեն ասացի, լավ է գործընթաց անցնելուց հետո մարդը պետք է կարողանա իր գիտելիքները ճանաչի պետության կողմից, այսինքն եթե ես որևէ վերապատրաստման եմ գնացել, որևէ դասընթացի եմ մասնակցել, ոչ թե զուտ բանավոր խոսքով կամ այդ ինքնակենսագրականում լրացնեմ, այլ դա պետության կողմից երաշխավորված լինի եւ նախարարի կողմից տրված լինի համապատասխան վկայական։ Ժամանակը շատ քիչ է, բայց փորձեմ այս ասացից մասով մի քիչ էլ մանրամասնել, ինչ սա կտա։ Իրականում շատ բաներ, բայց ես կարծում եմ ինձ համար նախ եւ առաջ սա կտա, ինչ կողմից նշած այդ մոնիթորինգը եւ նաեւ մեկ միասնական համակարգում պետությունը եւ գործատուն օրինակի համար կարող են տեսնել, թե մենք X մասնագետության տիրապետող որքան անձ ունենք, գործատուին էլ սա հնարավորություն կտա երանկյունի մեջ, հա, տեսնեն, որ օրինակի համար ինքը եթե ունի X աշխատանքի մասնագետի կարիք, ինքը արդեն այդ հարթակում տեսնելու է, որ կան համապատասխան լիցենզավորված եւ երաշխավորված ծրագրերով կազմակերպություններ, որոնք պատրաստում են այդ կոմպետենցիայի անձնավորություններին, կարող է դիմել եւ իր աշխատակիցներին օրինակ այդտեղ վերապատրաստում անցնել, աշխատակիցն էլ արդեն ինչպես նշեցի, իր այդ կարողությունները կարող է ճանաչել պետության կողմից։ Սա նաեւ կարող է որոշակի կրեդիտների համար շատ լավ հիմք ծառայել, այդ թվում մեր մանկավարժների համար, որովհետև ցանկացած իր կողմից անցած այդ վերապատրաստումը, դասընթացները արդեն նախարարի կողմից վկայագրված կամ հավաստագրված կլինեն եւ սա նաեւ նրանց համար կծառայի հաստացի որպես կրեդիտ, իսկ դա, ինչպես գիտեք, մեր այս տարակարգերի համակարգում աշխատավարձերի բարձրացման մեծ հիմք կլինի։ Իրոք ժամանակը շատ քիչ է, եթե կլինեն հարցեր, շատ բաներ բաց թողեցի, գուցե փորձեմ մանրամասնել, շնորհակալ եմ։ Պարոն Գաբրելյանին հարցերի համար հերթագրում։
Հերթագրվել է 4 պատգամավոր Լիլիթ Գալստյան։ Շնորհակալություն, պարոն Գաբրելյան, նախագծի